Ում եք նվիրել այս հաղթանակը։ Ծանուր ապար երկր հավաքականից ենք խաղում, միշտ երկիրն ենք ներկայացնում, օրինականաբար առաջնահերթ նվիրում ենք երկրի։ Հավաքականից խաղալը նաև դրանով է կարևոր, դրոշնա երկիրն է։ Հուսով եմ մեր երկիրը ավելի աշխարհում ոնց որ ավելի շատ իմացան որպես շախմատային երկիր, չնայած արդեն մենք միշտ հայտ ենք եղել որպես շախմատային երկիր, բայց ևս մեկ անգամ ապացուցեցինք, որ շախմատը Հայաստանում շատ սիրված է և շատ ուժեղ է։ Ամենալարված ստացվեց։
Այդպես ճիշտ ասած ամերիկան է դերակատարվել, քանի որ այս անգամ ամերիկան ընդգծված բառերից է շատ հետաքրքրությունից, և շատ կարևոր է ոնց որ ոսենց դեմ ավել հանդուրգետին է ցաջում են հաղթանակները, շատ շրջանները իրականում շատ ուժեղ է, շատ ուժեղ է, այդ մաչի մեծ համաշատ կարևոր է, չվարտվեցին, կանքի շանսը կարտելու, դրանց հետո իրանք սկսեցի շատ բազմաբար Ինչով առանձնացվեց այս մրցաշարը։ Դես առանձնացվեց նորքին է, իրականում ես ապակը տարիքով եմ ապակ, այնպես մեզ մոտ այդպիսի բան չի ապակ, առաջի տարիքը կարելով այսպես ասեմ, կան թիմեր, որոնք ուժեղ չէ, բայց դրան ուժեղ առաջի տարիքով, եթե առաջի տարիքը դրան շտամ ես ուժեղ շարպանց։ Եվ այս պայն իր զգացողություններն եք, ամեն դեպքում արդեն ավարտվեց, կարող եք հանգստանալ։ Ես ուրախ եմ իհարկե, բայց արդեն ասացի, որ մի կողմից առաջին ինչ պետք է անեք, եթե զգացողություն հանամակայանից գնաք դոնը, ինչ եք անում։ Հանգստանալ, այդ ինչ ժամանակ անցկացնեմ։ Շեն Կլենդը հանդես էր գալի ՍԱՄՆ թիմի հա, չորրորդ համարի ներքո, պարզես մանկական վրիպակ կամ փակցույց տվեց և արդյոք այստեղ բախտի գործոնդ է նաև, ինչպես կմեկնականի դա։ Ես եք իրականում Ռոբերտ այդ պահը պազապես շայնկանի ներդերը չպիսացավ, իրականում այսպսի կարվը մանչովի նրախոր շատ կարվորը։ Այնքան առանց Լևոն Արոնյանի, ինչ զգացողություններ էին և նա հանդես էր գալիս ԱՄՆ թիմում, ձեր շփումները և չգիտեմ ինչ ապրումներ ունեցաք, ինչ խոսակցություն ունեցաք։ Հասում եք զրուցել այդ առանց։ Ես արդեն ասեցի, մեզ համար ուրիշ Գաբրիել 44-րդ համաշխարհային օլիմպիադան ինչով հիշվի, ինչ տպագրերով, սուր էմոցիաներով հիշվի ձեր համար, թիմի համար։ Ես կարծում եմ, որ Ռոբերտին շարունակի կարծեմ, որ հարաբեր պատմության մեջ մարդկանց տարիքով իր մասին հարցերը խոսնան, դա իրականում շատ յուրահատուկ հանդ, այդպիսի քան ես չգիտեմ, ես ունեմ չեմ հիշում, ֆանտաստիկ բառ։ Բայց նաև կարծում եմ մեր ելույթներ էլ ինչ-որ ամեն դեպքում շատ սենսացիոն է եղել բոլորի համար։ Այնտեղ ես ասեմ շատերը արդեն մեզ սկսեցին դեպքագրել, միայն այդ պայանը, քանի որ ոչ սպորտում սիրում է, չէ՞, որ թիմը սկսում է լավ խաղալ, նա սկսում է շատ, այսինքն հնդիկները, շատ հնդիկներ, մոտիկաններն են, մենք ուզում ենք, որ ընդհանուր մտնոլորտը այնպես է, որ շատերը ուզում են, որ մենք լավ խաղանք։ Իսկ Ադրբեջանի հետ մասին ինչ կասեք, վերջին տարիներին մի փոքր անհաջող էր ստացվում Ադրբեջանի հետ խաղալ և այստեղ փայլին արդյունքը։ Ես դեռ չէի դարմացություն որոշել։ Վերջին մաչը մենք ոչ ոք չենք արել, դրանից առաջ հաղթել էին,
Հայաստանն իր հաղթանակներով բազմիցս ապացուցել է, որ անգերազանցելի է, մասնավորապես 3 անգամ նվաճել ոսկե մեդալ, 2 անգամ բրոնզե մեդալ և առաջին անգամ նաև արծաթե մեդալ, և նաև շախմատը որպես առարկան է հանրակրթական դպրոցներում է ներկայացված, այ այստեղ մեր սերնդին ինչ պետք է այս մարզաձևի հետ կապված փոխանցել, և ձեր խոսքը այս առնում Հայաստանի վերաբերմունք է, որ պայմանակա 2000 դրամանոց խտադրամի վրա Տիգրան Պետրոսյանի լուսանկարն է, և սա ցույց է տալիս, որ Հայաստանը շատ է կարևորում շախմատը և այդ հաջողությունները։ Այնպիսի բաները, որ Հայաստան ներկայացնում աշխարհում, ես ասեմ, միակ երկիրն է, որ շախմատը ներկայացնում է։ Այնտեղ Հնդկաստանում շատ չէ, չէ՞ մենք նախարարը